արգելվել Հայաստան։ Ինչով են պայմանավորված այս շարքը դաշնակցականների այս տարբերակը։ Եթե կոնկրետ պատճառների մասին ուզում ասել, իհարկե ազգին պետք է հարցնեք, բայց որքան որ ես տեղյակ եմ, բոլոր մարդիկ, որոնք արգելվել են, այսինքն սա երրորդ ճիշտ եմ, չորրորդ, այո, ճիշտ է, երկրորդ դեպքում երկուսն էին, բոլորը կապված են մեկ միջադեպի հետ, որքան որ ես եմ ասում։ Մեքենայի, մեր պետական դրոշը կրող մեքենայի վրա ֆիզիկական հարձակման, որքան որ ես տեղյակ եմ։ Այսինքն ով փորձում է քննադատել բողոքի ակցիա իրականացնել, որոշում ա ելել ԱԱԾ-ի դեմքերի մեքենաների վրա էլ է ցույց տվել։ ԱԱԾ-ին հարցրեք դա, որովհետեւ ես այդ որոշումը կայացնելուց չեմ մասնակցել եւ բողոքի, ասեմ նաեւ բողոքի ակցիայի տարբեր ձևեր կան, ֆիզիկական հարցակում ձունետելը համարյա ոչ միտեղ ընդունելի ձև։ Էմանուել Մակրոնին հարվածեց քաղաքացին, բայց նա նկատում որևէ դե Ֆրանսիայում դուք այսինքն պարոն Մակրոնին հարցրեք 2018 թվականին ձեր իշխանությունը, հա, տարբեր բողոքի ակցիաներ իրականացնում, տարբեր դրսևորումներ, այդ թվում նաև նախկին իշխանության ներկայացուցիչների տներ էին գնում դակաղներով, բայց իրենց մտքով չէր անցնում, հա, ինչ որ մեկի մուտքը արգելել, այսինքն եթե ինչ որ մեկը բողոքի ակցիա իրականացնի, ձեզ կարելի էր, իրենց չի կարելի։ Ինչ է հարցը, չհասկացա։ Այսինքն դուք ուզում եք ասել կարելի էր բողոքի ակցիա, համարում որ կարելի է դակաղներով գնալ մարդկանց տներ։ Ես այնպես բան ասեցի։ Ես ինձ բան ասեցի, որ կարելի է։ Ես ձեզ ասում եմ, ես քննադատորեն չէ, ձեզ, դուք ինձ հարցրել եք, ինչի հետ է կապված, ես փորձել եմ պատասխանել, որակավորում չեմ տվել, բայց ասել եմ, որ ձունետելը մանավանդ պետական սիմվոլները կրող որևէ բանի վրա, ներառյալ մեքենայի, որը վրա Հայաստանի դրոշն է, որի մեջ նստած է Հայաստանի վարչապետը, դա բողոքի անընդունելի ձև է։ Պարոն Սինյան, այդ ակցիայից հետո կոնկրետ ՆԺԴ-ի մասին է խոսքը, նա բազմիցս եկել է Հայաստան։ Չգիտեմ, գիտեք, ես չեմ վերահսկում, դա ինձ, ես չեմ կարող պատասխանել։